Երևանը դեկայքի խմբագրությունում իրականացված խուզարկությունից անցել է ավելի քան 1 ամիս։ Ինչու պատկան մարմինները չեն վերադարձնում խմբագրության տեխնիկան։ Բարի երեկո, այսօր իմ հյուրը կայքի գլխավոր խմբագիր Սևակ Հակոբյանն է։ Ողջույն Սևակ, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Եվ ի վերջո հստակ բացատրություն եղավ, թե ինչու են խուզարկություն իրականացնում Երևանը դեկայքում, այնտեղ սպասող բազմաթիվ լրագրողներ չէին կարողանում հիշել, թե վերջին անգամ մեր երկրում երբ են խմբագրություն խուզարկել։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Բացի այն հրապարակային բացատրությունից ներողություն, որ եղավ, այլ բացատրություն եղավ ի վերջո, կամ ձեզ համար գոնե հստակ եղավ։ Ես հենց այդ օրն էլ ասացի, երբ որ իրենք ոչինչ չգտնեն մեզ մոտ, եւ ես վստահ եմ, որ ոչինչ չեն գտնի, այսինքն մեր համակարգիչների մեջ, նրանք խիստ կասկածում են, որ հանդես կգան հայտարարությամբ, թե որ իրենք ոչինչ չեն գտել, որովհետև այլապես ստացվում է բոլորովին անտրամաբանական, երբ որ դու գնում ես թեկուս շնորհքով ներխուժում ես, բայց լրատվամիջոց շնորհքով է չէ՞ եղել ներխուժում։ Հա, ես օրենքի տարին համապատասխան, այսինքն օրենքի տարին համապատասխան չէ, շնորհքով է, այդ մասին դեռ կանդրադառնանք տարի մասին։ Բայց եթե որ դու այնտեղ ներխուժում ես եւ այսինքն ոչինչ չես գտնում, այս լրատվամիջոց ծայրահեղ դեպքում պետք է չէ գալ։ Այսինքն եթե որ կոնկրետ, այսինքն այնտեղից դուրս ես գալիս, հետդ նաեւ ձեռնաշղթա հագցրած, ասենք խմբագրին, եթե որ այդ քարքի դու երկաթե հիմնավորումներ ունես, բայց եթե որ ոչինչ չունես ու գալիս ես այնտեղ, ես ի սկզբանե մտածում եմ, որ նրանք հետո չեն հանդես գալու կոնկրետ բանով, թե ինչ են այնտեղ գտել։ Եվ մինչև հիմա մեկ էլ հնարավոր չէ։ Բայց ընթացքի մեջ է, գուցե դեռ ինչ-որ բաներ հայտնաբեր են ձեր տեխնիկայից, որը առգրավված է եւ իրենց մոտ է դեռ։ Բայց ազգային անվտանգության ծառայության տնօրենը, Ագնես, ազգային անվտանգության ծառայության տնօրենը արդեն իսկ հայտարարել է, որ իրենք պարզել են գաղտնալսողների շրջանակները, գաղտնալսող պատվեր տվողները, բացահայտել են դրանք, չէ՞, ուրեմն եւ բացահայտվել է, որ Երևան թե դրա հետ կապ չունի։ Գուցե էմոցիոնալ հայտարարություն է եղել ազգային առաջին անգամ չի, ինքն էլ է խոստովանում, որ առաջին անգամ չի, որ էմոցիոնալ հայտարարություն է անում, եւ ես էլ գուցե մտածեմ այդպես է։ Ամեն դեպքում այդ տեխնիկան են տեղը։ Սևակ, ձեր մոտ փնտրում էին փաստորեն գաղտնալսող սարքեր։ Այո։ Նրանք մեզ մոտ փնտրում էին ոչ միայն գաղտնալսող սարքեր, նրանք նաեւ փնտրում էին մեզ մոտ դրա շուտ հրապարակման, այդ նյութի շուտ հրապարակման մասին այդ հիմնավորումները, ապացույցները, որ մենք դա դրել ենք 2 օր առաջ եւ հանել ենք մեր կարգից։ Հաստատ դուք այդ կարգի հզոր խմբագրություն է փոքրիկ Հայաստանում, որ կարող եք գաղտնալսել ազգային անվտանգության ծառայության տնօրենի եւ ՀԿՑ պետին։ Տեսեք, մենք եւ դավադրաբար, այսպես, այսինքն դավադրություն կազմակերպել երկրի եւ պետության դեմ։ Որ մենք հզոր խմբագրություն ենք, դրանում ոչ մի խոսք, բայց այ գաղտնալսել ենք, չէ՞ գաղտնալսել։ Ազգային անվտանգության ծառայության տնօրենը հայտարարեց արդեն, որ դրանք այն կարգի գործիքն է, այսինքն նախ ամսի 11-ի ասուլիսում ինք հայտարարեց, որ դրանք թանկարժեք գործիքներ են, պետք դրանք գաղտնալսելու համար, եւ երկրորդ հետ գաղտնալսման վրա նաեւ կասկածներ գնաց։ Այո, այո, որովհետեւ նու եւ հաջորդ արդեն կառավարության ինստիտուտից հետո իր ճեպազրույցում արդեն այդ թիվ 1 մասնակիտացված գաղտնալսող հիմնարկի ղեկավարն արդեն ասում, որ դրա համար առանձնապես գիծը բաց էր եւ ինչ-որ թանկարժեք գործիքներ պետք չէին եւ բոլորներ կարող էին գաղտնալսել։ Այդ դեպքում հարց նորմալ է։ Դա նորմալ է։ Ագնեսա, հարցը իմ հիմա այն է, որ եթե բոլորներ կարող էին գաղտնալսել, ինչու բոլորին չեք խուզարկել։ Ահա։ Եվ ինչու են ձեզ խուզարկել, որտեվ ձեր խմբագրության անունը կապվում է երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչյանի հետ։ Ագնես, չտա աստված, որ դա լինի պատճառը, որովհետև առաջին հերթին ես բազմիցս նշել եմ, հուսամ վերջին անգամ մանդրադառնում եմ թեմային, որ մեր խմբագրությունը կապ չունի Ռոբերտ Քոչյանի հետ։ Բայց եթե անգամ ընդունենք, որ Երևան թդեի կապ ունի Ռոբերտ Քոչարյանի հետ, դա վերցնել եւ թիրախավորել, սա արդեն սա ավելի բետար է, քան 94 թվականն է դեպքերը, որովհետև հիմա պարզապես այնտեղ հասկանում էին մարդիկ, որ այն ժամանակ գլուխ չէին հանում համակարգիչներից եւ նետում ջախում էին։ Մենք նախադեպ ունեցել ենք, այո, երկիրի, որ այսինքն մենք հիմա պարզապես բեռնատարների մեջ, եւ հիմա մյուս դեպքում, որ հիմա իրանք տանում են ամբողջությամբ, գոնե այնտեղ ջարդում էին չիմանալով մեջ ինչ կա, հիմա տանում են ու ամբողջությամբ տանում են եւ սկսում են ուսումնասիրել, թե ինչ կա, մենք այնտեղ լինենք լիքը նյութեր, մի խոսքով արխիվ ունենք հսկայական, որ հիմա իրանց տիրապետության տակ է,
հիմա ես ստիպված բացում եմ այն, ստիպված եմ ամեն օր գնել, նայել այն կայքերը, որոնք գործում են այս իշխանության տիրապետության տակ, ստիպված անդադ կարդում, տեսնեմ, հո մեր ընդեղ եղած արխիվից օնյութեր չեն այդտեղ հրապարակում մեր տեղեկությունների անվան տակ։ Սևակ, դուք դիմել եք քնչական կոմիտե, ինչ են ասում, ինչի չեն վերադարձնում ձեր տեխնիկան և դրանից հետո դուք շարունակեցիք ձեր աշխատանքները, մեծ հաշվով հիմա էլ կարող եք շարունակել առանց այդ սկավառակների մի քանի, առանց այդ մի քանի համակարգիչների հիշողության։ Քնչական կոմիտեն պատրաստակամ է մեզ վերադարձնել մեր արխիվի պատճանը։ Միայն։ Իհարկե։ Միայն։ Բայց այս պահին մնացած մասը փորձակնում են, հավանաբար իմ կարծիքով, մի ամսիս ընթացքում չկարողանալ փորձակնել մեկ համակարգիչ եւ երեք համակարգչային այդ սկավառակները, կոշտ սկավառակները, ինձ թվում է, թե կամ իրենք իրենց բոլոր, այսինքն մասնագետներին գործից հանել են եւ նորեկներն են բերել, որոնք հիմա նոր սկսում են մասնագիտանալ այդ դաշտում, որ նոր սկսեն փորձակնել մեր համակարգիչները։ Նրանք պատրաստական են նաեւ վերադարձնել մեր պատճեն, բայց այս պահին եւ այս ինֆորմացիայի արագ զարգացող շրջանում, երբ որ մեր երկրում ժամ առ ժամ իրավիճակը փոխում, մենք ավելի շատ կարիք ունենք մեր տեխնիկային այս պահին, եւ մեզ պետք է մեր տեխնիկան աշխատանքը նորմալ կազմակերպելու համար։ Իրենք իրենց հայտարարության մեջ նշում են, որ այնտեղ կային բազմաթիվ համակարգիչներ, այսինքն ծիծաղելի բան, այսինքն մենք կարող ենք մենք ձեզ վնաս չենք տալ, մյուսներով կարող եք աշխատել, բայց նշեմ, որ իրանք տարել են բավականին անհրաժեշտ համակարգչային տեխնիկա, մեր մոնտաժային համակարգն են տարել կարևոր, որ մեր աշխատանքը պարզապես ինքը դժվարացնում է, դժվարացել է, բայց չի խաթարվել ձեր աշխատանքը։ Եվ հիմա դուք շարունակում եք քննադատել գործող իշխանություններին, ինչի՞ Սևակ, ինչի՞ եք քննադատում գործող իշխանություններին։ Եթե չեմ սխալվում, 14 թվականին է ստեղծվել Երևան ԹԴ-ը եւ նույն ճանասիրությամբ այ քննադատում է Իքսեր Սարգսյանը։ Մենք սխալները տեսնում եք այն ժամանակվա իշխանության։ Ուրեմն կարելի է փառք ասու, մեր արխիվը գոյություն ունի բանում, դե այսինքն դրված մտերի արխիվը այնտեղ կա, կարող են բացել եւ նայել։ Մենք ստեղծման ժամանակից այն բոլոր թերությունները, որ ունեցել է կառավարությունը 2014 թվականից սկսած, մենք մեր բոլոր տեսանյութերով, վերլուծական նյութերով, ինֆոգրաֆիկաներով, ամեն ինչով հաղորդումներով անդրադարձել ենք եւ մատնանշել ենք այդ սխալները, եւ ոչ թե այն կարգի, որ մեր տեղեկություններով եւ այլ եւ այլն սկսել ենք բաներ ցույց տալ, մենք կոնկրետ նշել ենք այս սխալը եւ առաջ եւ ինչպես կարելի է լուծել դա, այսինքն դա կառուցողական քննադատություն էր։ Այն ժամանակ իշխանությունը նման ծանր չեր տանում այդ քննադատությունը, եւ երբեմն այո եղել են խնդիրներ, որ տեսնում ենք պարզապես մարդիկ լուծել են առանց, չեն ասում, չէ՞, բնականաբար ձեզ հրապարակման արդյունքում լուծել ենք այս հարցը, բայց լուծվել է հիմիկվա իշխանությունը, երբ որ ընդդիմադիր մամուլի ղեկավարը դարձել է երկրի վարչապետ, թուր թվանքով է նայում դրան։ Ինչ է արել, մենք ցուրտ ցանկով են նայում, ինչի՞ արել։ Նոմատ է թափ տալիս կառավարության անդամները, որ նայում եք, Ագնեսա, մենք ենթարկվել ենք 4 տիպի հարցակումների։ Ես հիմա հերթով թվարկել եմ հարցակումները։ Ոչ միայն դա, նախ դդոս հարցակումը ինքը սովորական հարցակում չէ։ Դդոսի այն տեսակին, որին ենթարկվել ենք մեր փորձագետները նշում են, որ դա իրենից ֆինանսական միջոցների հատկացում է պահանջում։ Այսինքն ամսի 16 սեպտեմբերի 16-ի գիշերը մինչև ցերեկ սեպտեմբերի 17-ին այդ խուզարկության ընթացքում եւ հետո եւս մեկ անգամ, 3 անգամ խումբը հարցակում է գործել եւ կարողացել է շոժամանակ խափանել նաեւ կայքի աշխատանքը, եւ դա ուրեմն 1 հոգին մոտ 25 ժամից ավելի նրանք աշխատել են, 1 հոգու աշխատանքը, դրա մի ժամ աշխատանքը ավելի ճիշտ $300 չափ գումար է։ Դուք ո՞ւմ եք կասկածում իշխանություններին։ Չէ, ես խոսում եմ այն մասին, որ մեզ վրա կա ճնշում։ Ճնշումը լինում է մի քանի տեսակի։ Ճնշումը մեր վրա գործում է մի քանի տեսակի։ Ինչն է պատճառը, որ այդ ճնշումը կա։ Ինչն է պատճառը, որ հենց թեպետ բացառապես ձեր վրա չեն ֆիքսված։ Հիշում ես այդ իշխանապողության օրերին Facebook-ում ցենց նախաձեռնություններ են լինում, մերժենք այս կայքը, մերժենք այն կայքը, էջերը կոտրում էին, հիշում եք, այսինքն բացառապես ձեր վրա չէ, բայց մեր վրա չի մենակ։ Վերջին շրջանում է ակտիվացել ձեր նկատմամբ։ Իրանք, այսպես ասեմ, իրանք մի հատ նյութ է գրում եւ անմիջապես տակը գրում է, դեսպես հերթով, իրանք հիմա մենք ենք, հաջորդը մյուսը գլինի, մենք հիմա մի լավ վիճակ
վիճակում են գտնվում այն իմաստով, որ մենք այս պահին մեզնից ոչ մեկին չեն ձերբակալել, առանց հիմնավորման եկել ու չեն ձերբակալել, կամ իրավիճակ, երբ որ արդեն ձերբակալում են հերոստատեսության տնօրենի արդեն ընդեղը չի բերում լուրջ հիմնավորումներ, թե ինչ են ձերբակալել դրանք, չէ՞, Հոսքերս Մայրապետյանի մասին է, այսինքն սա մի վիճակ է, հերոստատեսության տնօրենի ձերբակալել են ճնշում է, թե չէ հերոստատեսության վրա։ Տեսեք, հայկական երկրորդն էլ է կապվում հենց Քոչարյանի հետ։ Եվ գուցե խնդիր են տեսնում իրենից եւ հնարավոր է, այսպես ասած, վտանգներն են չեզոքացնում։ Իդեպ, Ագնեսա, մենք էլ մի հարցում ուղարկել էինք այդ բիզնեսների վերաբերյալ, այդտում եւ հայկական երկրորդ հերոստանգերության հարցում էինք ուղարկել, արդյոք պատկանում է երկրորդ նախագահին եւ ընդ էլ ստացել էինք բացասական պատասխան, որ չի պատկանում, բայց ասում եմ, երբ որ անձին վերցնել եւ դրա հետ կապված թիրախավորել այդ լրատվամիջոցը գնալ դրա վրա, շատ վատ բանի մասին է խոսում։ Սեվակ չեն մտնում խուզարկության լրատվամիջոց, չեն ձերբակալում հեռուստաընկերության սեփականատերի, որոնք օրինակ կապված են Սերժ Սարգսյանի հետ։ Կարմիր թելը պատտվում է Ռոբերտ Քոչարյանի շուրջ, այսինքն սա քաղաքական հարց է, թե սա բացառապես խոսքի ազատության ճնշում եք դուք դիտարկում, սա ձեր ընդհանրական եզրակացությունը ո՞րն է։ Հայաստանում դաշտը բավականին սեղմվում է։ Նո քաղաքական դաշտում մայ ոնց կամին արդեն մենաշնորեն հաստատում արդեն քաղաքական դաշտում, լրատվական դաշտի վրա խորը ճնշումը աստիճանաբար, ասում եմ, եթե այս մեր գործը ինքը չունենա, իշխանությունը հանգիստ մարս այդ գործը, որը կարծում եմ այդպես չի լինի, եթե ինքը կարողանա այսպես պատասխաններ չտալով, այսինքն մի ամիս է տարելու պատասխաններ չի տալիս, այսպես պատասխաններ չտալով խուսափել, ապա լրատվական դաշտը գուցե այնվելու մի ծանր վիճակի մեջ, որտեղ առանց հիմնավորման արդեն կգան Արարատ TV-ի, առանց հիմնավորման կգնան մյուս կառույց, այդ օրդերի մեջ, որ մեզ տվել են, իրանց իբր թե հիմնավորման բաժնում կային այլ լրատվամիջոցների անուններ, որոնք հիմա իհարկե ես չեմ բարձրացնում, այո, այո, նշված էին այլ աննուններ եւս, այսինքն նրանք այդտեղ չգնացին։ Ինչ միջոցները ին սևակ, ովքեր իրենց օբյեկտիվությամբ աչքի ընկել են նախորդ տարիներին, թե ինչ որ էլի ուղղվածության մեջ են ունենում։ Ամեն դեպքում իրենք եւս իրենք այդ լրատվամիջոցները էլի անաչառ ամեն դեպքում հայացք են նետում իրավիճակի վրա, այո, քննադատելին քննադատելու են, գովերին գովում են։ Հիմա հարցն է, որ այդպես հերթականությամբ իրանք գուցե չգնացին այնտեղ, որովհետև մեզ մոտ գալը բավականին մեծ աղմուկ հանեց։ Այո։ Հիմա իրենք կարող են այսքանից հետո, երբ որ հանգիստ անցնի սա, կգնան այն մյուսը, հետո կանցնեն այն մյուսին, այստեղ որը ես բան չեմ տեսնում։ Խոսքի ազատության պաշտպանների, այսպես ասած, հասարակական կազմակերպությունների արձագանքը փոքր ինչ ուշացավ, հապաղում էին, թե դե իրենք ասում են ազգանավտանգության հետ կարևոր բան, մենք ենք իհարկե մտածում ազգանավտանգության կարևոր առնչություն հայցող այսքան գործ է, դրա համար նրանք ասում են 3 օրը լրանա նոր, նրանք ամեն դեպքում իրենց խոսքը ասել են։ Դուք ասացիք, որ իշխանությունները չեն մարսի սա, ի՞նչ եք անելու, որ չեն մարսելու, ի՞նչ եք պատրաստվում անել, ձեր հետագա քայլերը որոնք են, եւ դուք քնչական կոմիտեից շատ հստակ պատասխան ակնկալում եք, որ այո, կամ հերքեք կամ հաստատեք, որ գախնալսող սարքերը հայտնաբերվել են Երևան TD-ի խմբագրությունը, օրինակ, կամ ձայնագրությունը ազգանավտանգության ծառայության տնօրեն եւ ՀԿՑՊ-ի, դա էր չէ՞ նաեւ պատճառներից մեկը, որ մտան խուզարկության, որ առաջինը դուք եք տեղակել։ Իդեպ, ոնց ստացվում է, չնայած գործով դժոխ են ճանաչվել ԱԱՑ եւ ՀԿՑ տնօրենները, ինձ համար զարմանալի կերպով իհարկե, բայց ավելի շատ դժոխ ենք այս պարագայում մենք, որովհետեւ իրենց այդ գախնալսումների արդյունքում մենք ենք այսօր զրկված մեր տեխնիկական միջոցներով աշխատելու հնարավորությունից։ Մենք դիմել ենք, պահանջել եք, այո, իրենցից պահանջել եք հստակ պատասխան, այ կամ հերքեք կամ հաստատեք, կամ մեզ ձերբակալեք կամ հայտարարեք, որ մենք որը փորձակնություն են անում, Ագնեսա, իրանք պետք է փորձակնություն անեն, որից հետո նոր իբրև թե հանդես գան որևէ, այսպես ասեմ, պատասխանով։ Մենք դիմել ենք վերակնիչ, բայց ազգանունտանցի ծառայության տնօրենը դուք էլ ասացիք, որ արդեն հայտարարել է, որ զայնագրություն իրականացնողների շրջանակը եւ պատվիրատուների շրջանակը հայտնի են։ Ու այդ դեպքում այո, ինձ համար զարմանալի է, թե ինչի մինչեւ հիմա մեր տեխնիկան իրենց մոտ։ Ագնեսա, կամ ինչու միջի մա դու ձերբակալված չես։ Այո, եթե մենք են գախնալս են, ինչու ձերբակալված չեմ, եթե պարզ է արդեն,
եթե պարզ ասեմ, դա մի սովորություն է դարձել, երբ որ ասենք հատուկ քնչական ծառայության ղեկավարի կողմից ես լսել եմ նույն ամսի 11-ի ասուլիսի ժամանակները, ինչ որ բաներ է ասում, գործով ապացուցված է, որ հետո պարզվում է, որ գործով ապացուցված չէ, որ այսինքն մի տեսակ է, երբ որ ամեն մեկը իր հերթին չհամակարգված բնույթի ինչ որ հայտարարություններ են տարածում, նա չի բացառում, որ բայց իրենք նաև խնդիր չունեն, տեսեք ՀԿՑՊՏ-ը ասաց, որ օրինակ այն օրը, երբ որ հայտարարություն էին տարածել, որ նախկի վարչապետ Հովիկ Աբրահամյանի հետ կապված ձևակերպումը կարծես այդպիսին է, չէ՞, հետ կապված շինությունում հայտնաբերված զենքերը կապ չունեն մարտի 1-ի փաստորեն, մարտի 1-ին կիրառված զենքերի հետ, եւ լրագրողը հարցին, որ նորմալ է, երբ որ դուք հայտարարում եք, որ հնարավոր է կապ ունենան, ինքը ասում էր, այո, նորմալ է, կարող ենք եւ հայտարարել, որ հնարավոր է կապ ունենան, բայց վերջում պարզվել, որ կապ չունեն։ Այսինքն ի՞նչ խնդիր ունեն, կարող են ասել, որ այո, պարզեցինք, որ գախնալուսող սարքեր չկան եւ առաջինը Երևան թդ-ի չի հրապարակել ձայնագրությունը։ Ի՞նչ խնդիր կա։ Նախ հեշտախոսության ժամանակները ամեն մեկը կարող, այսինքն ՀԿՑ-ն, ԱԱՑ-ն, քնչական կոմիտեն, այսինքն շատ հանգիստ, երբ որ իրենց գախնալուսումը, գախնալուսման բովանդակությունը արդարացվում է, հա, այդ դեպքում ես չեմ կարող արդեն պահանջել իրենց ինչ-որ կոնկրետ, ինչ-որ շատ հիմնավոր պատասխաններ, բաներ չեմ կարող ես իրենցից սպասել։ Նախ նույն ՀԿՑ-ն ինքը ոչ թե ՀԿՑ-ն հայտարարությամբ հանդես չկա, որ Հովիկ Աբրահամյանը, ես Հովիկ Աբրահամյանին պատկանող տարածքում չի բանը խոզարկ պարզվել է, որ կապ չունի այդ մարտինիկին չի կրակվել, լրագրողների զրույցում, այսինքն հարցը չհնչեր, ոչ էլ կասեն, հարցը հնչել է, պատասխանը մի հատ ստիպված են եղել հաղորդագրությամբ հանդես գալ, այնպես որ սա ընդամենը այդ ամբողջությամբ վերաքննիչ բողոք եք ներկայացրել, վերաքննիչ երբ եք ներկայացրել, երբ է նախատեսված առաջկայում կլինի նիստը, մեր վերաքննիչ բողոքը ներկայացել ենք, մենք պնդում ենք, որ մեր խմբագրությունում կատարված խուզարկությունը հակաօրինական է, նրանք մեր մոտից տարել են, ես հիմա չեմ ուզում շատ մտնել իրավաբանական ձևակերպումների մեջ, դա ավելի շատ ավելի լավ փաստաբանը կասի, բայց նրանք ուրեմն մեզ մոտ տանախ լրագրողական գաղտնիության սկզբունքներ են խախտել, նրանք մեր մոտից տարել են տեխնիկաներ եւ նյութեր, որոնք կապ չունեն, այսինքն որոնք ունեն վաղեմության ժամկետ եւ 6 ամսից առաջվա, այսինքն մի քանի տարիների հավաքված բաներ եւ գործի հետ կապ չունեն, եթե այդ գործը գախնալուսումը։ Դե եթե հոչ են իմացել, որ համակարգչի մեջ ինչ ինֆորմացիա կա։ Նրանք համակարգչին նայելով ենթադրել են, որ այստեղ օրինակ կարող են։ Չէ, իրանք չեն նայել համակարգիչը, սիրուն համակարգիչա տանեն։ Իրանք եկել են դրան, նայել են, դա եմ ուզում հասկանալ։ Այո, ուսումնասիրել են։ Կասկածելի բաներ, որ տեսել են, դրանք են տարել։ Իրանք ուսումնասիրել են, տեսել են մեջը ինչ կա, բացել են, տեսել են մեր փաստաթղթերը, դրանք որոնք բաց արդեն երևում էր բացումին, տեսնում են կապ չունի գործի հետ, տարել են բազմաթիվ, այսինքն նման բազմաթիվ փաստաթղթեր կային, արխիվային նյութեր կային, ես բացել են, ուսումնասիրել են, հետո մի հատել են ուսումնասիրել, հետո ավելի ուշ փորձագետ եկավ, մի հատել ուսումնասիրեցին, հետո եթե առան ու գնացին, այսինքն ընդեղի արդեն դա, այսպես ասեմ, անզեն աչքով էլ երևում էր, որ դա արխիվային նյութեր են եւ 6 ամսվա բան չի։ Հիմա դուք վերաքննիչից ինչ որ ակնկալիք ունեք, հաշվի առնելով, որ մեր դատարաններին այլևս չեն զանգում։ Դատարանին այլևս զանգ չկա։ Այո։ Չնայած ինչպես որ մենք տեսնում ենք այդ գախնալուսման, կարծում եք խելքները, գլուխները հավաքած կլինեն։ Ով։ Վերաքննիչը օրինակ այս դեպքում։ Ագնեսա, տես, ես չեմ ուզում կասկածեմ մեր դատարանների արդարության վրա, բայց ասում եմ, այդ բաներ էլ կան, որ ես տեսնում եմ, օրինակ նույն ասում նույն ոչնչեց, չէ՞, վարչապետի կողմից հայտնի հանրավակի ժամանակ խելքներդ, գլուխներդ հավաքեք։ Այո։ Դատավորներին եւ կարծում եք այ խելքները, գլուխները հավաքած որոշում կկայացնեն ձեր մասով։ Խելքները, գլուխները հավաքած, եթե Ագնեսա ջան, ես չեմ կարող այս պահին ճիշտ ասել, ես ինչ խոսամ կասկածանքի բանով է լինելու, ասում եմ, ես ինձ մեջ, ահա, իմ մեջ ահագին բան է փոխել, գախնալսման այդ բաները, երբ որ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ այսուհետև չի լինելու զանգ, այսուհետև դատավորները ազատ են, եւ այսուհետև նաեւ նշում է, որ դատավորներ կան արդեն խառնաշփոթի մեջ են, չգիտեմ, որ իրենք ազատ են, ուրեմն ինչ որոշում պետքա կայացնեն, բայց դրան հաջորդեց այդ գախնալսումը, երևաց, որ այդ որը ի դեպ, այսպես ասեմ, անգամ գախնալսման ձևի հետևից ու բովանդակությունը լրին մի կողմ գնաց, որ ազգային անկախության ծառայության տնօրենն ասում է, հրաչը զանգել է ինձ, հայտնի հրաչը, ես հիմա մտածեմ դատարաններն ազատ են, թե ազատ չեն,
ես չգիտեմ արդեն ինչ նախ, եթե մենք ապրեինք իրոք ժողովրդավար նորմալ երկրում, իսկ Հայաստանը մայիսի 8-ից ժողովրդավար երկիր է համարվում Հայաստանը, այդ դեպքում ես չգիտեմ դրանից առաջ կատարյալ բռնատիրություններ, իսկ հիմա ժողովրդավար երկիր է համարվում, այդ դեպքում պետք է, ну, այսպես ասեմ, ամենագլխավորը պետք է ինչ-որ հրաժարականների մասին խոս գնար։ Ազգային անտոնցան ծառայության տնօրեն եւ ՀԿԾՊ-ի։ Ագնես, գուցե զարմանալի թվա, բայց ՀԿԾՊ-ը ամենաառաջին հերթին պետք է հրաժարական տար, կարծում եմ, մարդուն, որին հրավիրել է հարցաքննության եւ ուզում է կալանավորման որոշում կայացնել, էշի մեկը ասելու համար։ Օրինակ ես հիշում եմ, լինում են, այսինքն նորմալ երկրներում դեպքեր, երբ որ ասենք Ճապոնիայում մի նախարար Օբամային համարել էր ստրկական արյուն ունեցող, հենց այդ արտահայտության համար նա հրաժարական տվեց, կամ ասենք, չգիտեմ, Պորտուգալիայում, երբ որ մշակույթի նախարարն ասել էր պետք է իմ դեմ գտնող, իմ դեմ նյութ գրած լրագրողին ապտակ տամ, հենց այդ խոսքի համար հրաժարական տվեց, Անգլիայում նախարար հրաժարական տվեց Զուտենբանի համար, որ իր դեմ բողոքի ցույցելածներին անվանել էր անցյալի ուժեր, այսինքն նման ինչ բան մեզ հիմա դրանք ծիծաղելի են թվում, էլ ինչպես կարելի, իսկ նոր հանգիստ գործում են գրողներին ինչ պետք է անել, այ տես իշխանությունները ասում են դա մարդու նորմալ ազատ արտահայտվելու իրավունքն է, եւ մենք որևէ բար չենք կարող ասել, չենք կարող ասել Սամի գրեք, նամի գրեք, անհանդուրժողականություն։ Չեն կարող նախարարին խնդրել, որ ինքը ֆեյքային դրամաբանությամբ չգրի, իջից Հայաստանում նման դեպքեր էլ կան։ Ագնեսիա ջան, ազատությունը կատարել, ազատությունը իրենց ասել։ Այո, խոսքի ազատության մակարդակը ինչպես է գնահատում եւ ավարտենք սեղակը։ Ագնեսիա ջան, եթե այս վիճակը ոնց որ հիմա կա Հայաստանում, ես չեմ կարող ասել, հիմա կա խոսքի ազատության կատարյալ մակարդակ կար, մի ժամանակ սրանից առաջ կարողանում են մարդիկ ուզածի պես արտահայտվել, հիմա ուզածի պես հիմա էլ են արտահայտվում ու հանկարծ իրենք զգում են իրենց վրա քաղաքական ու իրավապահ մարմինների աշխատանքի արդյունքը։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ, եւ եթե ընդհանրացնելու լինենք, եթե ամփոփելու լինենք, ի՞նչ ակնկալիքներ ունեք պատկան մարմիններից, հասարակությունից, իշխանությունների, ձեր լրագրող գործընկերներից։ Ակնես, շատ բարդ հարց եք տալիս, ես պատկան մարմիններից, այսպես ասեմ, իշխանություններից, տվեք մեր տեխնիկան, հա, տվեք մեր տեխնիկան, բայց չի նշանակում, որ մեր տեխնիկան տալուց հետո մենք կլռենք, մենք շարունակենք մեր գործունեությունը, ոնց որ հիմա ենք շարունակում, այսինքն տեխնիկան տանելուց հետո էլ մենք բարձրացնում ենք այն խնդիրները, որոնք կան, բայց շնորհքով, ոնց որ շնորհքով տարել եք, կամ հանշնորհ տարել եք, շնորհքով հետ բերեք իշխանություններից եւ լրագրողներից ինչ ակնկալիքներ։ Լրատվամիջոցները, մեր գործընկերները պարբերաբար այս խնդրի մասին բարձրաձայնում են, իրենք հավանաբար, ես մտածում եմ, որ իրենք էլ զգում են այն վտանգները, որ կարող է կախվել ընդհանրապես մամուլի գլխին, եթե այս հարցը տես սահուն անցնի գնա, լրագրողների մասով մենք լրատվամիջոցների խնդիր չունենք, վկան նաեւ ես ձեր հրավերքն է այստեղ, իշխանություններից մենք ամեն դեպքում ես մտածում եմ, որ գուցե դեկտեմբերյան ընտրություններից հետո, երբ որ մտածում են կանգ է առել կյանքը եւ կսկսի աշխուժանալ, նաեւ այս վիճակը որ կա կարգավորի եւ նրանք կսկսեն արդեն մի քիչ ավելի թեթեւ տանել այն քննադատությունը, որ լինում է, եւ հատկապես գոնե գնան, ոչ թե քննադատում ես գնան խուզարկեն, գնան ճնշեն, այլ քննադատում ես մի քիչ էլ այդ խնդրի հետեւից գնան, գուցե այնտեղ լուծելու բան կա եւ փորձեն լուծել այդ խնդիրները, իրավապահ համակարգին էլ ես պարզապես անկախություն եմ մաղթում։ Շնորհակալ եմ։ Այսօր իմ հյուրը Երևան Today-ի գլխավոր խմբագիր Սևակ Հակոբյանն էր։ Ամուրյան, հանդիպում։